Բարև ձեզ, հարգելի հեռուստադիտողներ, Կալայի եթերում կարևորի մասին է տաղավարում այսօր մեր հյուրն է տարածաշրջանային հարցերով փորձագետ Արմեն Պետրոսյանը, բարև ձեզ, պարոն Պետրոսյան, շնորհակալ եմ մեր հրավերը ընդունելու համար. Հայաստանը պարբերաբար զիջումներ է անում, յուրաքանչյուր զիջման դիմաց Ադրբեջանը շարունակում է առաջ շարժվել, մի պասում էր Ռուբեն Վարդանյանը պիտի հեռանա, Լաչինի միջանցքը կբացվի, կսկսվեն բանակցությունները, Ռուբեն Վարդանյանը գնաց, միջանցքը շարունակում է փակ մնալ. Հետո Հայաստան-Ադրբեջան բանակ օրակարգից այսպես Արցախը տարանջատել հանունային բանի, որ տեղի ունենա Ստեփանակերտ-Բաքու խոսակցություն միջազգային երաշխիքներով եւ այլն։ Այս հարցում էլ Հայաստանը հետ քայլ արեց, բայց ինչպես տեսնում ենք, տեղի ունենում այն, ինչ տեղի ունենում Արցախում։ Եթե սա տեղի ունենալու անհատի մակարդակով օրինակ, կարելի է հավատալ, որ հա, հնարավոր է լինել այդքան նաիվ։ Բայց երբ որ խոսում ենք պետության մասին, պետական ստրուկտուրաների, հաշվարկի դիվանագիտական հարաբերությունների մասին, ուզում եմ հարցնել, ինչպես կարելի է անընդհատ խապվել, անընդհատ մտածել, որ այս անգամ Ադրբեջանը կպահի իր խոստումը կանի, ու անընդհատ խապվել ու խապվելուց հետո արձանագրել, որ չէ, այս անգամ էլ Ադրբեջանը մեզ խապեց։ Շնորհակալ եմ հրավերի համար, այստեղ ոչ միայն Հայաստանը, այլ Հայաստանն եւ Արցախը միասին, որովհետև ամեն դեպքում Ռուբեն Վարդանյանի հետ կապված խնդիրը ավելի շատ ներ արցախյան խնդիր էր եւ նրա քաղաքական ճակատագիրը կամ նրա պաշտոնանկությունը մեծ հաշվում ես անգամ կարծում որ ավելի շատ Արցախ, Ռուսաստան, Ադրբեջան, հա, ինչ որ բանակցությունների արդյունքում է տեղի ունեցել, բայց ընդհանուր դրամաբանության հետ ես լիովին համաձայն եմ, այսինքն սա մեր համար լրջագույն խնդիր է, մենք դարը շարունակ ապրելով մեր հարևան թուրք ժողովրդների կողքին չենք հասկացել նրանց ուրեմն առևտրական մտածելակերպ եւ բանակցային դրամաբանությունը, մանավանդ երբ որ նրանց կողքին կամ նրանց ազդեցության տակ, հնարության տակ կա նաեւ ուժի կիրառելու հնարավորություն, մանավանդ որ նաեւ դրան գումարած աշխարհակաղակական իրավիճակն է բարենպաստ իրենց նկարտումների համար։ Սրանք մենք խոսում ենք մի ես այստեղ մի քիչ ընդհանրական նշեմ, հա, եւ Թուրքիա եւ Ադրբեջան, որտեղ նույն ժողովրդի երկու հատվածներ են, հա, տեսեք իրենք որտեղից որտեղ են Ալթայից եկել հասել են մեր տարածաշրջան եւ այսօր դիրքավորում են այստեղ որպես տեղաբնիկներ անգամ, սա ինչի հաշվին, այսինքն նրանք տարբեր պատմափուլերում օգտվելով բանապաստ աշխարհակաղակական իրավիճակներից, տարածաշրջանային զարգացումներից ամրապնդվել եւ այսօր նման թելադրողի դիրքերից են հանդես գալիս եւ այսօր էլ օգտվում են աշխարհակաղակական իրողություններից եւ փորձում են շատ ավելի մեծացնել իրենց հնարավորությունները։ Եվ ցավոք սրտի մենք չենք հասկանում, չենք կարողանում իրավիճակը ըստ էության գնահատել, որ որքան նման բանակցողի հետ կամ նման պետության հետ բանակցություններում գնում ես զիջման, այնքան նրանց ախորժակը մեծանում է։ Սա այն պայմաններում, երբ որ չկան գործուն միջնորդական ձևաչափեր, մեխանիզմներ, որոնք կվերահսկեն, կառավարեն այդ բանակցությունները եւ որոնք ունեն ազդեցիկ լծակներ ազդելու կամ կանգնեցնելու անզիջում, ուրեմն դերակատարի անզիջում բանակցողի ուրեմն նման սանձարձակ վարկագիծը, ցավոք սրտի չունենք։ Անգամ տեսեք Միացյալ Նահանգները, որն այս պահին երևի թե ամենա ազդեցիկ կամ Ադրբեջանի վրա ամենամեծ ազդեցություն ունեցող խաղացողներից մեկն է, ինքն է հրաժարվում այդ հնարավոր միջնորդական դերակատարումից, net price-ի վերջին հայտարարությունն եմ ուզում հիշեցնել, որ մենք միջնորդ չենք, մենք գործընկեր ենք երկու երկրների համար, իսկ միջնորդությունը դա դերակատարում է, դա պատասխանատվություն է, դա պատասխանատվություն է ստանձնելու որևէ ձևաչափի նկատմամբ, դրա կառավարման, այդ ձևաչափի կենսունակությունն ապահովելու եւ արդյունավետությունը ապահովելու պատասխանատվություն, բայց ցավոք սրտի գուցե նաեւ այսօր աշխարհակաղակական իրողությունները հաշվի առնելով որևէ դերակատար
ուրեմն չի փորձում նման պատասխանություն վերցնել։ Ռուսաստանի պարագան կա, Ռուսաստանը կռիվանում այստեղ հիմնական միջնորդը լինելու, բայց մենք տեսնում ենք, որ անգամ իր ստանձնած պարտավորությունները չի կարողանում կատարել, հա։ Լաչինի միջանցքի ազատ տեղաշարժը չի կարող ապահովել, որը իր լիազորությունների շրջանակում է նույն նոյեմբերի 9-ի փաստաթղթով։ Արցախում իր վերահսկողության գոտում չի կարողանում անվտանգություն ապահովել ընդամենը մի քանի օր առաջ ադրբեջանական ահաբեկչական հարձակում վառորինը։ Պարոն Պետրոսյան, եթե արևմուտքի նպատակը այստեղ տարածաշրջանից Ռուսաստանին դուրս թողնելն է, ինքը պիտի շահագրգիռ լինի։ Այլապես հիմա ինչ է ստացվում, որ կառավարության նիստում Փաշինյանն էլ խոսեց միջազգային հուսալի մեխանիզմներ ստեղծելու մասին, ինչ տեղի ունեցավ, Հայաստանը իրեն դուրս դրեց, ասաց պիտի բանակցեն Բաքուն եւ Ստեփանակերտը, միջազգային հուսալի մեխանիզմների առկայության պարագայում հիմա Բաքու Ստեփանակերտը գնում են երկխոսության իբրև թե տեսնում ենք, որ Բաքվի պահանջները կոշտ են, վերջին անվտանգության խորհրդի նիստում տեսանք ինչ հայտարարեց Արայիկ Հարությունյանը, որ կոնկրետ ինտեգրացվելու պահանջը ներկայացնում, հակառակ դեպքում սպառնալիք է։ Հիմա եթե արևմուտքը ցանկանում է օրինակ այստեղից դուրս բերել Ռուսաստանին կամ թույլատնել ազդեցությունը, արդյոք միջոց չէ արագ ընդգրկվելու, չգիտեմ, հարցը կարգավորելու երկարաժամկետ հեռանկարում, ինչպես իրենք հայտարում, ինչու խուսափել, ինչու են այսպես բոլորը ձեռքերը լվացել ու մի կողմ քաշված նայում, ո՞նց են բանակցում Բաքու։ Շատ լավ հարց եք տալիս, այստեղ պարզապես Ադրբեջանի դերի համակողմանի կարևորումն է, հա, նման իրավիճակ փակուղային ստեղծել։ Տեսեք, որևէ կերպ ռուս խաղապաների միջնորդությամբ տեղի ունեցած բանակցությունները դրանք չի կարելի համարել միջազգային գործուն տեսանելի մեխանիզմ, որի շրջանակներում տեղի ունենում բանակցությունը։ Նման մեխանիզմի օրինակ կարող է լինել ԵԱՀԿ Մինսկի խմբի համանախագահությունը, որի շրջանակում տասնամյակներ շարունակ Հայաստանն ու Ադրբեջանն են բանակցել, հա, եւ անգամ նման մեխանիզմի պարագայում ենք չկարողացանք պատերազմից խուսափել։ Ինչ վերաբերում է ռուսական միջնորդության, դա բնականաբար որևէ կերպ չի կարելի դիտարկել։ Այլ բանը, որ Բաքուն է ցանկանում դա ներկայացնել որպես միջազգային տեսանելի մեխանիզմ, ինչի, որովհետև իրենց համար շատ ձեռնտու է այսօր Ռուսաստանի նման խարխլված դիրքերով միջնորդությունը, որովհետև նրանք հանգիստ կարողանում են Ռուսաստանի հետ խոսել այնպես, ինչպես ցանկանում են։ Նրանք ցանկանում են, նրանք Արցախում գործում են այնպես, ինչպես ցանկանում են, եւ ըստ էության կարողանում են կուլիսային բանակցությունների արդյունքում ռուսներին ինչ որ բան զիջելով իրենց քայլ առ քայլ իրենց շահերն առաջ մղել Ադրբեջանում, հա։ Հիմա ինչ վերաբերում է արևմուտքին, այո, ձեր տրամաբանության հետ ես լիովին համաձայն եմ, այսինքն եթե նրանց նպատակը Ռուսաստանը տարածաշրջանից դուրս մղելն է, ապա ինչու չեն դիրքավորվում այնպես, որպեսզի այդ հարցը արագ լուծվի, եւ դրա լուծման հնարավորությունն էլ կա այսօր Արցախում է, բայց նրանք շատ լավ հասկանում են, որ կտրուկ դիրքավորումը արցախյան թեմայի առաջ մղմամբ դա կարող է հանգեցնել Ադրբեջանի կորստեն իրենց համար, իսկ Ադրբեջանը շատ թեմ կլինի։ Այո, Ադրբեջանը շատ կարևոր երկիր է իրենց համար, շատ կարևոր երկիր է, որպես Թուրքիա, Ադրբեջան առանց կընդհանուր առանցքի առանձին բաղադրիչ, շատ կարևոր երկիր է որպես հակառակ իրանական ճակատի ճակատում հիմնական պլազդարում, եւ Ալեյևը իրեն այդպես էլ դիրքավորել, ես ասեմ ավելին, Ադրբեջանի իշխանությունների նման դիրքավորումը հակաիրանական ճակատում պատահական չէր, իրանք դա իրականացրեցին բալանսավորելու համար Հայաստանի եւ Ադրբեջանի կարեւորությունը արևմուտքի համար մեր տարածաշրջանում, հասկանում եք, Ռուսաստանի համար էլ չափազանց կարեւոր Ադրբեջանի հետ համագործակցությունը, որտեղ Ռուսաստանը մեծ հաշվով ներկա տարածաշրջանային եւ աշխարհակական իրողությունների պայմանը բացահայտ կերպով ընտրել է, թե ով է իր այս տարածաշրջանում իր համար առաջնային դաշնակիցը, եւ դա Ադրբեջանն է, եւ դրանից օգտվելով այս հետաքրքիր բանաձևը ստեղծելով ադրբեջանական իշխանությունները կարողանում են իրենց թույլ տալ ամենաթողություն, եւ դրանց կանխելու այդ վարկագիծը կանխելու միակ եղանակը ցավոք սրտի Հայաստանի ներքին
ինքնապաշտպանական ներուժը պետք է լիներ եւ Հայաստանի եւ Արցախի։ Երբ որ Ադրբեջանի ցանկացած նման ահաբեկչական հարձակման հետևանքով նրա զոհերն ու կորուստները կրկնակի ավել կլինեին, Ալիևը կմտածեր նույն անգամ նման հրաման արձակելուց առաջ, որտեղ դա դառնալու էր իր համար ներքին ներքաղաքական օրակարգի խնդիր։ Դա լիովին հարվածելու էր նրա այսպես կոչած հաղթածի հեղինակությունը ամբողջ աշխարհում։ Հետևաբար մենք պետք է հասկանանք, որ այո, նման բանակցային մանևրներով, տարբեր հարթակներում բանակցելով, անգամ ժամանակավոր զիջումների գնալով Արցախի հարցը Հայաստան-Ադրբեջան հարաբերությունների կարգավորման գործընթացից անջատելով, մենք պետք է միայն ժամանակ շահենք, բայց այդ ժամանակը մեկ վայրկյան անգամ իզուր չպետք է կորցնենք եւ հիմնականում կենտրոնանանք ներքին ներուժը, մեր ինքնապաշտպանական ներուժը բարձրացնելու վրա եւ զուգահեռաբար պետք է շատ լավ հասկանանք, որ այնուամենայնիվ Արցախյան խնդրի տարանջատումը եւ Արցախյան խնդրից հրաժարումը դա արդեն Ադրբեջանին միանգամից բերելու է եւ ուրեմն մղելու է նոր հավակնությունների արդեն Հայաստանի Հանրապետության տարածքում, որոնք արդեն բացահայտ են։ Շատ արագ կերպով, այսօր շատ ակտիվ կերպով գործում է Ադրբեջանում այսպես կոչված արևելյան Ադրբեջանի ուրեմն այդ հասարակական կազմակերպությունը, որը ստեղծել են եւ պահանջները ներկայացնում միջազգային նաեւ կարգ։ Տեսեք, մենք պետք է գտնենք նվազագույն անգամ տեսեք աննշան թվացող խնդիրներ մեզ համար, որ պահանջում է Ադրբեջանը, եւ դրանց շուրջ զիջման չգնալով անընդհատ ժամանակ գցենք։ Հիմա Ռուբեն Վարդանյանի պաշտոնակությունը ինձ համար հենց այդ խնդիրներից մեկն է։ Մենք որքան հնարավոր է չպետք է գնայինք դրան, որովհետեւ ադրբեջանական օրակարգը այլևս կենտրոնացած չէր լինի ներկայում, հա, անցակետերի վրա։ Նա դեռ կունենա Ռուբեն Վարդանյանի հարցը լուծելու, հասկանում եք։ Այսպես մանր խնդիրներ գտնելով Ադրբեջանին անընդհատ Ադրբեջանի պահանջները մերժելով մենք կարողանանք ժամանակ շարունակ, բայց պետք է սա ռազմավարական մոտեցում ցուցաբերել։ Որևէ կերպ կրկնում եմ, ենք այլևս պետք է դադարենք Ադրբեջանի բոլոր ցանկությունները կատարելու այդ դրամաբանությունը։ Նրա ախորժակը բացվում է եւ մենք տեսնում ենք միջազգային որևէ մեխանիզմ չկա, որը փորձում է հասարակ, մենք տեսնում ենք ներողություն ընդհատելու համար, մենք տեսնում ենք, որ մենք զբաղված ենք Ադրբեջանի օրակարգը սպառելով պարզապես։ Այսինքն ինքը իր համար ստեղծում է դա տարբեր խնդիրներ, հետո դրանք մենք փորձում ենք անընդհատ հաղթահարել ու թվում է մենք չունենք որևէ տեսական, թե այո, Ադրբեջանն է, Ադրբեջանն է թելադրում օրակարգը, հենց սրա մասին է խոսքը, այսինքն մենք պետք է փորձենք ստեղծել խնդիրներ Ադրբեջանի համար։ Հենց դրա համար եմ նշում, որ պետք է նստենք, պետք է մտածենք, պետք է հասկանանք, որտեղ կարող ենք մենք ստեղծել խնդիրներ, նվազ խնդրահարույց մեզ համար, բայց որոնք կդառնան բանակցության թեմա, որոնց վրա կենտրոնանա միջազգային ուշադրությունը եւ որի միջոցով այդ բանակցությունների միջոցով մենք կարողանանք ժամանակ շահել։ Ձեզ ասեմ, սա ինչու է կարևոր, որովհետեւ նման աշխարհակական իրողությունների պայմաններում քանդեր աշխարհը խառն է, քանդեր տարածաշրջանը խառն է, քանդեր գործող միջազգային իրավակարգը չի աշխատում։ Տեսեք, ամենավառ ապացույցը աշխարհում ամենահեղինակավոր, ամենաբարձրագույն դատական ացանի ՄԱԿ-ի արդարադատության դատանի վճիռը չի կայացում։ Չի կայացում ինչ որ երրորդ կարգի երկրի կողմից, հասկանում եք, աշխարհի գերտերություն չէ Ադրբեջանը, ՄԱԿ-ի անվտանգության մշտական անդամ չէ, ինչ որ տարածաշրջանում վեր-վեր թռչող երկիր է, հասկանում եք։ Իսկ նման պայմաններում մենք մտածել որ կարող ենք Ադրբեջանի հետ ինչ որ հարաբերություններ կարգավորել, Թուրքիա հետ ինչ որ հարաբերություններ կարգավորել, սա անիրատեսական է մեղմ ասած։ Մեզ համար անհրաժեշտ է պարզապես այս աշխարհի համար, այս սայրաստիճան լարված ժամանակահատվածը հնարինս անկորուստ անցնել, իսկ դա հնարավոր է միայն ժամանակ շահելով։
Pan Petrosyan, mi kohmits unenk hetevial patkere, Nikol Pashinyan haytarets, vor hamadzaynvel e hay-adrbejanakan taranjatel artsakhyan khntri karkavorumits, myus kohmits unenk adrbejani pahanji integrvelu, aylapes vat klini sparnalikhov, myus kohmits inchvor khaghutyan paymanagri shurj banaktsyuner, asumen 3-4 harts e mnatsel, aysikhn es ambogh hamapatkerum mes hamar haskanali e darnum te inchi shurj Banacțum este cum asta nu adrebejan, nici haruți, anșurci, e temet micomit, unec sparna, licor vad că linii, e unec caracot, ne e unec zohe, nu scomit, asumen, menc banacțum, menc kici harțele, menacel. Deci, menc irakanum gorțunenc gorțan tați het, alvoci irakan arțunavet banacțuneri. Asta ca gorțan tați mețașova. Ca Hayastan, Adarbejan, Hauțan, Amazanagri, Nahapat, Rasman, Gorcentat. Peți parze vor drabovanda cu țună, espes liarge, curent, poh Amazanetsnele, ai spahin, ideate sa ca nașce. Dar mi-a nașana, că cred că nu mi-e sarten, nerca ia să țite nicio. Ete Adarbejan, Vastahe vor, Aranț, ai tistura german, inca caroga, șata, aveli meți, zerbe unerunenal. Շատ ավելի մեծ զիջումներ ստանալ Հայաստանը, ինչու պետք է գնա մի թղթի տակ ստորագրի, որը կաշկանդել է նրա այդ հնարավորությունները։ Միանշանակ է, հետևաբար մենք ավելի շատ գործ ունենք գործընթացի հետ կամ գործընթացի իմիտացիայի, քան բուն իրական գործընթացի, որը կարող է ինչ-որ հանգուցալուծման հասցնել։ Ընդ որում սա զուգահեռ և Հայաստան-Ադրբեջան կարգավորման գործընթացի մասով և Արցախյան հիմնախնդրի չէ, տեսեք Ադրբեջանը փոխանակ իր միջազգային հավաստացումների, որը վերջինը Մյունխենում տեղ ունեցավ, խոսի միջազգային ինչ-որ ձևաչափի շրջանակում Արցախի հետ երկխոսելու մասին, կոնկրետ խախտում է ցանկացած երկխոսելու տրամաբանություն և վերջնագրով է հանդես գալիս։ Այսինքն կրկին ոնց որ ենթադրենք նույն Հագայի դատանի վճիռներ, ոնց որ նոյեմբերի 9-ի բազմաթիվ փաստաթղթի բազմաթիվ դրույթները, ոնց որ ռազմագերիների հարցն է, որ մինչև այսօր չի լուծվում, ոնց որ շարունակող ագրեսիան է, այս հարցում եւս Ադրբեջանը գնում է դեմ բոլոր պայմանավորվածությունների, եւ հետեւաբար մեզ համար սա շատ կարեւոր հանգամանք է, փաստարկ է, որպեսզի ուրեմն ցույց տանք այն միջնորդներին, ովքեր առաջարկել են, Հայաստանը չէ որ գնացել է ասել է, ես հրաժարվում եմ, ես առաջարկում եմ տարանջատենք Արցախյան խնդիրը Ադրբեջան Հայաստան հարավ։ Դա այդ տարբերակ, այդ լուծումն առաջարկել են միջնորդները։ Սա շատ լավ հնարավորություն է Հայաստանին ասել, տեսեք, եթե այս ձևաչափը չեք կարողանում ապահովել, ուրեմն հետ են գնում և սկսում ենք նորից, ուրեմն պետք է պայմանագրում ներառել նաև Արցախի հիմնախնդիրը, որտեղ դա մեզ համար կենսական խնդիր է, մեզ համար կարմիր դից է, և եթե մեր միջազգային հանրությունը դա չի կարողանում ապահովել, ուրեմն մենք պետք է ապահովենք, հետևաբար պետք է գնանք և սկսենք քննարկել սկզբից։ Եվ սա հենց այն տրամաբանությունն է, որի մասին ես խոսում եմ, սա հավելյալ բանակցությունների հնարավորություն է, ժամանակ շահելու հնարավորություն է, որտեղ եթե չլինի միջազգային այնպիսի ձևաչափ, որում ներգրաված կլինեն աշխարհում այսօր ազդեցիկ խաղացողներ, նույն թեկուզ Ռուսաստանը, տեսեք, մի բան էլ պետք է հաշվի առնենք, այսօր արևմտյան խաղացողները պատրաստ չեն Ռուսաստանի հետ համագործակց, այսինքն այդ ձևաչափի ձևավորումն էլ ինքը խնդրահարույց է, այս պայն իրատեսական չէ, բայց դրա մասին խոսակցությունը մեզ համար հնարավորություն է բանակցությունների անընդհատ բանակցելու, խոսելու, հանդիպելու, ժամանակ շահելու, մեզ համար այսօր ամենակարևոր խնդիրը պետք է լինի ժամանակ շահելը և դրան զուգահեռ մեր ինքնապաշտպանական ներուժը ամրապնդելը։ Ասեմ, տեսեք, այո, մենք այստեղ շատ այսպես տրամաբանական ուղություններ ենք նշում, չէ՞, զարգացումների, բայց այնտեղ էլ շատ լավ հասկանում և գնահատում են, Ադրբեջանում էլ շատ լավ հասկանում են, որ եթե այդ Հայաստանը փորձում է ժամանակ ձգել, եթե այդ ժամանակը Հայաստանին տրվի, ապա նա կարողանա վերականգնել իր ներուժը, և նրանք էլ փորձում են հակառակն անել, այստեղ է, որ մեզ համար առաջանում է լրջագույն անվտանգային սպառնալիք, այսինքն մեզ համար պետք է այս պահին այնքան ողջախոհ, այսպես շատ բազմաշերտ, հա, կոմբինացիաներ մտածել, որպեսզի առաջին հերթին մեզ համար
այս process այս ժամանակահատված անկորուստ լինի, որտեղ ցանկացած նոր ռազմական էսկալացիայի դեպքում մենք ունենալու ենք կորուստներ, այս պահին Ադրբեջանը չի էլ թաքցնում, ավելի շատ կենտրոնանում է կարծես թե ռազմականի վրա։ Ես դա ուզում հարցնել, ստացվում է տպավորություն, որ խաղաղության պայմանագրի ստորագրումը ձեռնտու չէ Ադրբեջանին, ձեռնտու չէ Հայաստանին այն տեսքով կամ այն պայմաններում ու հանգամանքներում, որում ստորագրվելու է, եթե իհարկե ստորագրվելու է, եւ տպավորություն կա, որ այո, Ադրբեջանը միտումնավոր վիժեցնում է այդ գործընթացը, միևնույն ժամանակ ժամանակ է դնում, որ եթե մինչեւ 2023-ը լուծվի, ուրեմն լավ, եթե չէ, ինչ որ այլ տարբերակներ, ամեն ինչ տանում է դեպի ռազմական էսկալացիայով հարցը լուծելու, որովհետև գիտի, որ Հայաստանը թույլ է այս պահին ու ինքը ավելի կարողանա կորզել, կարող ենք այդ ձևի եզրահանգում կատարել։ Այո, միանշանակ այդպես է, քանի որ տարածաշրջանում այսպես հիմնովին փոխվել է ուժային բալանսը, այսինքն մենք այսօր ունենք շատ ուժեղ ադրբեջանական բանակ, ունենք պարտված Հայաստան եւ Արցախ, և միջազգային հարաբերություններն են, և աշխարհակահական իրավիճակն էլ այնպիսին են, որ փաստացի իրավակարգը միջազգային, այն նորմերը միջազգային իրավունքի սկզբունքի, այն ինստիտուտները, որոնք պետք է կանխեն որևէ նոր ռազմական էսկալացիա, չեն աշխատում, որտեղ նույն այդ նորմերի ապահովման հիմնական պատասխանատուններից մեկը Ռուսաստանի Դաշնությունը այսօր խախտել է դրանք եւ ագրեսիա իրականացնում Ուկրաինայում, հա, այսինքն այդ իրավակարգը չի աշխատում։ Հետաբար Ադրբեջանը եւ ոչ միայն Ադրբեջանը, այն երկրները, որոնք ցանկանում են եւ հնարություն ունեն այս իրավիճակից օգտվել, նրանք փորձում են բարելավել իրենց դիրքը եւ դեռ շատ նորմալ օբյեկտիվ իրավիճակ եւ սրանով է պայմանավորված նաեւ Ադրբեջանի վարկագիծը, այսինքն եթե Ադրբեջանը վստահ է, ինչ է, Ադրբեջանի համար մեծ դժվարություն չի լինելու ենթադրենք Արցախի մնացած տարածքը իր ազդեցության տակ վերցնել, հասկանում եք, սա 2020 թվականի մինչև նոյեմբերի 9-ը իրավիճակը չէր, երբ որ մեր դիկունքում կային հսկայական տարածքներ, քարվաճառը չէինք հանձնել, չէ, սա մեզ համար գոնե նահանջի տեղ էր կամ ինչ-որ հավելյալ տարածք էր, որտեղ դուք կարող էիք դիտել։ Հիմա ստացիան ափի մեջ է Ադրբեջանի։ Հիմա ափի եւ շատ ավելի դյուրին են, ես չեմ ասում 1, 2, 3 օրվա հարց է, հա, չեմ ուզում նսեմ մասնել դրանով մեր հայրենակիցների պաշտպանական ներուժը, այո, բայց շատ ավելի է դյուրինացել, քան կլիներ այն ժամանակ, հասկանում եք, Ռուսաստանի հետ կան շատ ներդաշնակ հարաբերություններ այսօր Ադրբեջանի եւ Ռուսաստանի միջեւ, այսինքն շատ ավելի հեշտացել է Ադրբեջանի համար Արցախի հարցը լուծելու, հետեւաբար ինչու պետք է նման պայմաններում Ադրբեջանը գնա ինչ որ միջազգային նոր մեխանիզմի շրջանակում քննարկի ինչ որ հարց, որ վաղը իր համար գլխացավանք է դառնալու, հասկանում եք, եւ սա շատ օբյեկտիվ եւ կանխատեսելի իրավիճակ է, այստեղ կրկնում եմ, ես համար Հայաստանի համար լրջագույն խնդիրներ են առաջանում, հատկապես այդ բանակցային գործընթացում նոր խութեր Ադրբեջանի համար լարելու ուղղությամբ, նոր պատերազմը որևէ կերպ թույլ չտալու ուղղությամբ, եւ մեր դիվանագիտական ներուժը հատկապես պետք է աշխատի այդ ուղղությամբ։ Քիչ է ժամանակը, պարոն Պետրոսյան, խոսանք հենց բուն Արցախում առկա տրամադրությունների մասին։ Անպետական խորհրդի նիստում Արայք Հարությունյանը մի հետ քիչ դիտարկում արեց, ասելով, որ եթե կարծիքներ կան, թե պետք է ընդունել Ադրբեջանի առաջարկը, ապա այդ մարդիկ կարող են իրենց քաղաքացիական իրավունքների շրջանակներում բարձրաձայնել այդ տեսակետը եւ փորձեն ձևավորել նման տրամադրություններ։ Հասկանալի է, որ մենք դատողություններ անում ենք Երևանից ու բազմաթիվ ինտրիգներ կամ տրամադրություններ դժվար է մեզ համար հասկանալ, այնուամենայնիվ ձեր կարծիքով իսկապես Արցախում կարող են լինել նման տրամադրություններ, որ ճիշտ ինտեգրացիոն ճանապարհն է, այլ ոչ թե ինքնորոշման հարցը այսպես առաջնային պլան մղելն ու դրա վրա կենտրոնանալը։ Իրականում բավականաչափ բարդ հարց է եւ նուրբ հարց է, եւ ես էլ կդժվարանամ միանշանակ պատասխանել, որովհետեւ ինքս էլ չեմ զգում, հա, Արցախում տեղ ունեցող գործընթացների այդ զարգերակը, բայց տեսեք, նույն Ադրբեջանի կողմից վարվող քաղաքականության նպատակներից մեկն էլ
vora ir gagat na ketin metsashov hasav lacheni michanski arkhelapakmamb ait hokebanakan karoshchakan grohi artsunkum artsakhum naman khosaktsuneri khtanun e gitek paterazmits heto arten yes chem batsarum vor guts'e aranzin entaniknerum ha yete vosh bartsrazayn hasarakutsyan shrjanum naman knarkumner yegats linen բայց այն հումանիտար ճգնաժամը, այն անորոշությունը, որ այսօր կա Արցախում, ես կարծում եմ, որ գուցե թե խթանել է, որպեսզի այդ խոսակցությունները նաև հասարակական կամ ավելի լայն տարածում ստանան։ Հասկանում եք, սա իհարկե ողբերգական իրողություն է մեզ համար, որտեղ սա փաստացի դիմադրողական մեր ներուժի արդեն մասնատման ուրեմն մասին է խոսում, բայց որոշակի առումով նաև օբյեկտիվ է։ Մյուս կողմից մենք հասկանում ենք, որ Ադրբեջանի նպատակը ամենևին ինտեգրացիան չէ, եւ Ադրբեջանի նպատակը Արցախն է առանց որևէ հայի, այսինքն Ադրբեջանի համար հենց այս քաղաքական ուղեկիցն է կարևոր, կոտրել լիովին հայերի դիմադրությունը, մուտ գործել Արցախ, ապա ստեղծել բոլոր պայմանները, որպեսզի հայերը օր առաջ լքեն այս տարածաշրջանը, որտեղ Արցախը Ադրբեջանի համար անվտանգ է, հավելյալ գլխացավանք չէ առանց տեղաբնիկ հայ բնակության։ Հետևաբար ես չգիտեմ, գուցե նաև վտանգավոր է նախագահի մակարդակով նման հայտարարությունները, բայց նշանակում է սա նաև մյուս կողմից կարախոսել այն մասին, որ Արցախյան հանրության շրջանում իրոք նման խոսակցությունները սկսել են մեծ թափ հավաքել, որը շատ մտահոգի չէ մեզ համար։ Շնորհակալություն հետաքրքիր զրույցի համար։ Այսքանը Կալայի եթերում կարևորի մասին ներտաղավարում այսօր մեր հյուրն էր տարածաշրջանային հարցերով փորձագետ Արմեն Պետրոսյանը։ Շնորհակալ եմ նաև ձեզ ուշադրության համար, կհանդիպենք առայժմ։